1963-ի շոկ ամռանը Երևանում օպերայի դիմաց թատերական հրապարակում աննկարագրելի Երուսեր էր։ Մարդիկ հրապարակից տուն չէին գնում, աղմուկին ավելանում էին մեքենաների չդադարող ազդանշանները, ոչ ցույցեր էին, ոչ ապստամբություն։ Երևանցիները քնում արթնանում էին շախմատի տախտակը ձեռքներին, ականջները ռադիոյի ուղիղ հեռարձակումներին։ 1963-ի ամառն էր, երբ հաղթելով ամպարտելի Բոտվիննիկին թագադրվեց շախմատի աշխարհի 9-րդ չեմպիոնը՝ Տիգրան Պետրոսյանը։ Տիգրանը եղբոր, ավակ քրոջ և ծնողների հետ Թբիլիսիի կենտրոնում Ռուստավելի փողոցում էր ապրում։ Հին քաղաքային բակում, որտեղ ամեն երեկո հարևանները նարդի, շաշկի ու շախմատ էին խաղում։ Հայրը, Վարդան Պետրոսյանը, Թիֆլիսյան Սպայիտան դռնապանն էր։ Բոլոր աղբյուրներում հենց այդ քաղաքն է հիշատակվում որպես Տիգրան Պետրոսյանի ծննդավայր։ Նա ինքն էլ իր կենսագրության մեջ գրում է, որ ծնվել է 1929 թվականին Թիֆլիսում։ Շատ ավելի ուշ տեղեկություն է հայտնվում, որ իրականում ընտանիքը Ապարանի Մուլքի գյուղից էր, նախնիները մշեցիներ էին։ Թիֆլիս են տեղափոխվել, երբ Տիգրանն արդեն 2 տարեկան էր։ Ընտանիքը հարուստ չէր, հաճախ էր կարիքի մեջ հայտնվում, երեխաները հայկական դպրոց էին հաճախում։ 1940-ականների սկզբին դասարանի հետ Պիոների տուն այցելության ժամանակ առաջին դուռը, որ Տիգրանը բացում է, շախմատի խմբակն էր։ Խաղով տարվում է անմիջապես։ Հայրը խրախուսում է որդուն, բայց ուզում էր, որ նա մասնագիտություն ստանա։ Հասակակիցների պես Տիգրանը պատրաստվում էր Թիֆլիսում այդ տարիներին բացված զինվորական ուսումնարանն ընդունվել։ 15 տարեկանը չլրացած մանկությունն ավարտվում է, երբ պատերազմի տարիներին մահանում է մայրը, այնուհետև հայրը։ Ծնողներին կորցրած Տիգրանը 7-րդ դասարանում թողնում է դպրոցը։ Տղային մեծացնում են քույրը և տարեց հորաքույրը։ Նրանց օգնելու համար ինքն էլ հորպես փողոցներն էր ավլում։ Թեև շախմատին հատկացնելու ժամանակ շատ չուներ և շախմատի մասին ընդամենը մի գիրք էր անգիր արել, խմբակ հաճախելուց 1.5 տարի անց արդեն հաղթում է Թբիլիսիի լավագույն շախմատիստերին, այդ թվում իր առաջին մարզիչ Կապաբլանկայի երկրպագու Արչիլ Էբրալիձեին։ Պատերազմի ավարտից անմիջապես հետո 16 տարեկանում դառնում է Վրաստանի չեմպիոն։ 1946-ին հաղթում է ԽՍՀՄ պատանեկան առաջնությունում իր հասուն խաղով գրավելով մասնագետների ուշադրությունը։ Նույն տարում տեղափոխվում է Հայաստան, այստեղ ևս դառնում հանրապետության չեմպիոն։ Ուսումը շարունակելու մասին արդեն չի մտածում, սակայն Հայաստանում էլ երկար չի մնում։ 1949-ին նոր հաղթանակների երազանքով գրքերի փոքրիկ կապոցը ձեռքին տեղափոխվում է Մոսկվա։ Ապրում էր Սպարտակ մարզահամալիրի հանդերձարանի կողքի մի փոքրիկ անկյունում։ 1951-ին դառնում է Մոսկվայի չեմպիոն և աշխարհի չեմպիոնի կոչման համար պայքարելու հնարավորությունն է ստանում։ 1952 թվականին Պետրոսյանն արդեն խորհրդային միության և միջազգային գրոսմայստեր էր։ Այդ տարի էլ ամուսնանում է շախմատիստ, թարգմանչուհի Ռոնա Ավինեզերի հետ։ Ռոնան 4 տարով մեծ էր, առաջին ամուսնությունից որդի ուներ, որին Տիգրան Պետրոսյանը որդեգրում է։ Ավելի ուշ ծնվում է նրանց որդին Վարդանը։ Ասում են, Ռոնա Ավինեզերից շախմատային միջավայրում շատ էին վախենում։ Նրան հարգում էին, նախանձում ու չարախոսում։ Հրեուհի Ռոնան մեծ կապեր ուներ։ Նա ամուսնուն ազատում է բոլոր կենցաղային հոգսերից, որպիսի Տիգրանը զբաղվի միայն շախմատով։ Երբ նորաստեղծ ընտանիքը Ռոնայի գործադրած բարդ հնարքների շնորհիվ Մոսկվայի ծայրամասի Անշուկ երկսենյականոց բնակարանից տեղափոխվում է քաղաքի կենտրոն, մոսկվացիները սրամտում են։ Պետրոսյանը միայն փղերը ձիերով փոխել գիտի, մնացած ամեն ինչը նրա կինն է փոխում։ Համենայն դեպս այդ ժամանակից Տիգրան Պետրոսյանը դառնում է աշխարհի առաջնությունների մշտական մասնակից և նաև աշխարհի ամենաճանաչված հայը։
Շախմատի նոր հանճարի խաղային պարտիաները անգիր էին անում ամբողջ աշխարում, գրում և խոսում էին Պետրոսյան առեղծվածի մասին։ Զարմանալի խաղաոճ ուներ, առանց արկածախնդրության։ Ուժեղագույն գրոսմայստերները չէին կարողանում հարմարվել այդ ոճին, առավել ևս ընդօրինակել։ Ասում էին Պետրոսյանը 20 քայլ առաջ գիտեր, թե ինչ է լինելու, թեև հիմնականում պաշտպանական ոճով էր խաղում։ Դրա համար շախմատային պաշտպանության վարպետին հաճախ էին քննադատում նաև հայհոյում, թե ոճի, թե յուրաքանչյուր ոչ ոքի խաղի համար։ Շախմատում պատահականությունների չհավատացող Տիգրան Պետրոսյանը պատմական ռեկորդներ է սահմանում։ 1963-ին աշխարհի չեմպիոնի տիտղոսի համար Միխայիլ Բոտվիննիկի հետ վճռորոշ մենամարտը հերարցակվում էր։ Հայաստանցիները, նույնիսկ նրանք, ովքեր շախմատ խաղալ չգիտեին, խաղին հետևում էին հրապարակներում, որտեղ շախմատի հսկայական տախտակի վրա ցուցադրվում էր ամեն քայլը։ Վերջին պարտիային, երբ արդեն պարզ էր, որ Պետրոսյանը հաղթել է, Երևանյան մեկնաբանը զանգահարում է Մոսկվա։ Խնդրում է կանչել հայերից մեկին։ Զանգին պատասխանողը, Բոտվիննիկի մտերիմ Սոլոմոն Ֆլորին, բացականչում է. «Սիրելիս, այսօր այստեղ բոլորս հայ ենք»։ Երկրպագուների ոգեշնչված բանակի մասին մինչ օրս լեգենդներ են պատտվում։ Շախմատիստի ճանապարհին Սուրբ Էջմիածնից բերված հող էին շախտվել։ Հենց հաղթանակի օրը հայ երկրպագուները նրան մեքենա էին նվիրում։ Վրացիները, որ Պետրոսյանին իրենց հայրենակիցն էին համարում, Սարյանի կտավ են նվիրում։ Աշխարհի առաջին հայ չեմպիոնին Երևանում երկաթուղային կայարանից մինչև կենտրոնական հրապարակ ձեռքերի վրա են տանում։ Հազարավոր դիմավորողների բազմության մեջ փոքրիկ որդին Վարդանը կորում է։ Երկու ժամ անց նրան գտնում և հյուրանոց են բերում։ Հենց 1963-ին էլ ծնվում է մի անեկդոտ։ Պարտված Միխայիլ Բոտվիննիկը հրեա էր, կինը Գայանեն, հայուհի։ Տիգրան Պետրոսյանի կինը Ռոնան հրեուհի էր։ Հայը հանդիպում է հրեա ընկերոջը։ «Տեսար», ասում է հայը, «մեր Տիգրանը ջարդուփշուր արեց ձեր Միխայիլին»։ «Ոչ», պատասխանում է հրեան, «այդ մեր փեսա Տիգրանը ջարդեց ձեր փեսա Բոտվիննիկին»։ Ասում են, Բոտվիննիկը չի մասնակցել Տիգրան Պետրոսյանի աշխարհի չեմպիոն դառնալու առիթով կազմակերպված խնջույքին։ Մեկ այլ խնջույք էլ Պետրոսյանների տանը կազմակերպվում է 1969 թվականին, երբ 40 տարեկանում Չեմպիոնի տիտղոսը Տիգրան Պետրոսյանը զիջում է Բորիս Սպասկուն։ Դրանից հետո ստեղծում է շախմատային 64 շաբաթաթերթը, որի գլխավոր խմբագիրն էր։ Զբաղվում է տեսությամբ, պատրաստում տաղանդավոր շախմատիստների։ Հայաստանում նրա շնորհիվ սկսում է զարգանալ շախմատի հայկական դպրոցը։ Շատերը Հայաստանը նրա միջոցով են սկսում ճանաչել։ Շախմատի աշխարհի 9-րդ չեմպիոնին անվանում են Երկաթյա Տիգրան և Շախմատի Ձախլիկ։ Երկաթյա՝ պաշտպանության չգերազանցված արվեստի համար, Ձախլիկ, թեև իրականում աչլիկ էր, մրցակիցներին փակուղի տանող անսովոր ոճի համար։ Տիգրան Պետրոսյանը մահանում է 1984-ին, 55 տարեկանում։ Թաղվում է Մոսկվայի հայկական գերեզմանատանը։ Նրա գերեզմանին հաղթական դափնեպսակի տեսքով շիրմաքար է տեղադրված։